Ես ողջունում եմ ձեզ բոլորիդ, ուրախ եմ, որ Աստված եւս մի շաբաթ օր մեզ պահել ու պահպանել է եւ մենք գտնվում ենք այստեղ Աստծո տանը, լսելու այն խոսքը, որ Աստված մեզ ուղարկում է։ Եթե հիշում եք, մենք ձեզ հետ միասին սկսեցինք այս տարվա առաջին շաբաթ օրը թեմաների շարք եկեղեցու մասին, Աստծո ճշմարիտ եկեղեցին եւ ամեն անգամ մեր հանդիպումների ժամանակ մենք ինչ-որ մի նոր բացահայտում ենք կատարում։ Այսօր մեր 4-րդ հանդիպումն է թվով։ Ես հիշեցնեմ անցած շաբաթվա մեր թեման, ինչի մասին էր։ Մենք նայեցինք ճշմարիտ եկեղեցու չափանիշների մասին, ինչպիսին պետք է լինի ճշմարիտ եկեղեցին, եւ մենք նայեցինք առաջինը, որ ճշմարիտ եկեղեցին քանակությամբ քիչ են, ինչպես Նոյի օրերում, Նոյից հետո մարգարաների ժամանակ, ինչպես Հիսուսի օրերում, ինչպես այսօր։ Երկրորդը, Աստծո ճշմարիտ եկեղեցին տվյալ ժամանակահատվածում ունի հատուկ լուր, ասելիք։ Եվ երրորդը, Աստծո եկեղեցին հավատարիմ և հնազանդ է մնում Աստծո բոլոր պատվիրաններին և սկզբունքներին։ Այսօր մեր 4-րդ հանդիպումն է արդեն, և այսօրվա մեր թեմայի վերնագիրը ճշմարիտ եկեղեցու 10 հավատամքը, ուսմունքը, սկզբունքը, որով ճշմարիտ եկեղեցին պետք է շարժվի և առաջ գնա։ Այսպիսի մի պատմություն կա, մի հեթանոս թագավոր պահանջում էր մի քրիստոնյայից, որպեսզի ես քրիստոնյան ուրանար իր հավատը։ Իսկ քրիստոնյան պատասխանում էր, որ ես չեմ կարող կատարել այն, ինչ որ դու ինձանից ակնկալում ես, ես երբեք չեմ ուրանա իմ հավատը և իմ Աստծուն։ Թագավորը ասում է, միթե դու չես հասկանում, որ ես իրավունք ունեմ քեզ հետ վարվելու ամեն կերպ, և ընդամենը մատի մեկ շարժումով դու արդեն կդադարես գոյություն ունենալուց։ Քրիստոնյան պատասխանում է, որ այո, շատ լավ գիտեմ դրա մասին, տեղյակ եմ ինչեր կարող ես դու կատարել, բայց մի պահ պատկերացրու, որ քո հավատարիմ զինվորներից մեկը հայտնվել է թշնամու բանակի մեջ, գերի են վերցրել նրան և փորձում են նրանից ամեն ինչ իմանալ։ Այդ անձնավորությունը դիմանում է բոլոր հալածանքներին, բոլոր դժվարություններին, բոլոր կտանքներին, որը նրա դեմ կատարում են, բայց նա մինչև վերջ մնում է հավատարիմ։ Երբ որ, այս քրիստոնյան պատասխանում է, երբ որ այդ մարդը նորից վերադառնա քո մոտ, միթե ասմա դու նրան չես շնորի ամենալավագույն հագուստը, քո թագավորության մեջ միթե ասմա լավագույն տեղը չես հատկացնի այդ մարդուն, թագավորը ոչինչ չի պատասխանում։ Քրիստոնյան շարունակում է, որ ես համոզված եմ, որ նույնիսկ եթե դու վերցնես իմ կյանքն էլ, նույնիսկ եթե ինձ մերկացնես, ես համոզված եմ, որ իմ Աստվածը կա, և այն կյանքը, որ Աստված ինձ համար պատրաստել է, հավիտենական կյանքը, ես այսօր դրան եմ ձգտում, և նույնիսկ եթե դու ինձ զրկես կյանքից էլ, ես գիտեմ, որ իմ Աստվածը ինձ ամենալավ հագուստը և իր արքայության մեջ ամենալավագույն տեղն է նախապատրաստել։ Ես կարծում եմ, որ նման հավատարմություն այսօր պետք է նաև մեզանից յուրաքանչյուրին, նման սկզբունքայնություն, որ մենք էլ ունենանք և այո ապրենք այդ սկզբունքներով։ Եթե Աստված ասել է, որ պետք է այսպես լինի, փորձենք մենք այդ սկզբունքների համապատասխան ապրելու։ Մեր անցած թեմայի ժամանակ նայեցինք, որ երբ որ Աստված մնացորդը, երբ որ Աստծո մնացորդը հայտնվում էր խավարի մեջ, Աստված ինչ էր անում, վեր էր հանում ուրիշ մնացորդի, երբ որ մնացորդը կորցնում է իր դերը, ճշմարիտ եկեղեցին, երբ որ կորցնում է իր դերը հասարակության մեջ, նա դադարում է մնացորդ լինելուց, և Աստված վեր է կացնում ուրիշ հավատարիմ մնացորդի, և այսօր մենք միասին կնայինք այդ 10 ուսմունքի մասին, դավանանքի մասին,
որը Աստծո մնացորդ ճշմարիտ եկեղեցին պետք է ունենա, պետք է դավանի եւ պետք է այդ սկզբունքներով շարժվի։ Եվ այսպես, առաջին հավատամքը, ուսմունքը Աստծո ճշմարիտ եկեղեցու, Աստծո մնացորդ եկեղեցու, առաջինը, հիշում եք հին կտակարանում կար մի բան, որը իսրայելացիներին միշտ առանձնացնում էր բոլորից։ Կար մի բան, որը միշտ առանձնացնում էր բոլորից։ Հիշում եք այդպիսի բան։ Երկրորդ օրինաց գրքի մեջ, օրինակ, վեցերորդ գլխում, չորորդ համարի մեջ, երկրորդ օրինաց, վեցերորդ գլուխ, չորորդ համար, տեսեք ինչ է ասում, լսիր ով Իսրայել, մեր Եհովա Աստվածը Եհովան մեկ է։ Իսրայելի ժամանակահատվածում, երբ որ այսպիսի խոսք հնչեր ուրիշ մարդկանց մոտ, իրանց համար ինչ-որ տարօրինակ բան կթվար, որովհետև նրանք սովորել էին արդեն ունենալ տարբեր աստվածներ, բազմաստվածություն, ամեն ինչի համար նրանք ունեին աստվածներ, տարբեր տեսակի աստվածներ, տարբեր իրավիճակների համար նրանք ունեին աստվածներ, եւ սա իսրայելացիներին առանձնացնում էր բոլոր շրջակա ժողովրդից։ Հիշում եք, երբ որ Մովսեսը Ահարոնի հետ գնաց, որպեսզի իսրայելացիներին ազատ արձակեր Եգիպտոսի գերությունից, եւ նրանք հարց են տալիս Փարավոնը, ով է ձեզ ուղարկել, եւ Մովսես ասում է, որ ով է ուղարկել, Աստված։ Փարավոնի պատասխանը ինչպես է հնչում։ Շարունակի։ Ես այդպիսի Աստծո չեմ ճանաչում։ Ո՞վ է այդ Աստվածը։ Ոչ լսել եմ նրա մասին, ոչ էլ գիտեմ։ Որովհետև տվյալ ժամանակահատվածում մարդիկ ապրում էին այնպես, որ բազմաստվածություն էր։ Տարբեր աստվածներ, հազարավոր աստվածներ գոյություն ունեին։ Եվ Փարավոն ասում է, որ ես այդպիսի Աստծո չեմ ճանաչում։ Ամեն մի իրավիճակի համար, այո, գոյություն ունեին տարբեր աստվածներ, եւ այսօր էլ շատ շատերը իրենց համարում են քրիստոնյա, բայց հարկ եղած դեպքում գնում են բախտագուշակների մոտ, գնում են կախարդների մոտ, գնում են վաղ չափողների մոտ, առավոտյան երբ որ արթնանում են, լսում են կամ կարդում են, ինչ է ասում երազահանը, ինչ որ երազենք տեսել, տեսնենք ինչ կասի, հորոսկոպը ինչ է հուշում մեզ, ինչ են հուշում աստղերը, եւ նմանատիպ այլ բաներ։ Աստված ասում է, որ ում պետք է մենք դիմենք, մեզ համար, մեր ապագայի համար, մենք պետք է դիմենք Աստծուն, այն Աստծուն, որը մենք քիչ առաջ կարդացինք, այն միակ եւ ճշմարիտ Աստծուն, ով ամեն ինչ վերահսկում է այս երկիր մոլորակի վրա։ Բայց շատ հաճախ, այո, այն մարդիկ, ովքեր իրենց համարում են քրիստոնյա, շատ հաճախ գնում են ուրիշ աստվածների կրապաշտության ետևից։ Իհարկե մենք գուցե դրան նորմալ ենք նայում, գուցե դրան նայում ենք անմեղ ինչ որ արարք, բայց միևնույնն է, դա Աստծո համար գարշելի եւ անտանելի է։ Առաջին հավատամքը, որը պետք է ունենա Աստծո ճշմարիտ եկեղեցին, դա միակ Աստծուն երկրպագելը եւ նրան պաշտելն է։ Երկրորդը, Ելից 20-րդ գլուխ 8-րդ համարում, 8-ից 11 համարներում մենք կարդում ենք 4-րդ պատվիրանի մասին։ Ելից 20-րդ գլուխ 8-ից 11 համար, հիշիր հանգստության օրը նրան սուրբ պահելու համար, 6-օր աշխատիր քո բոլոր գործը արա, բայց 7-րդ օրը քո Եհովա հանգստության օրն է, ոչ մի գործ չգործես, ոչ դու, ոչ քո որդին, ոչ քո աղջիկը, ոչ քո ծառան ու աղախինը, ոչ քո անասունը, ոչ էլ քո դռան օտարականը, որովհետև Եհովան 6-օրվա մեջ արավ երկինքն ու երկիրը, ծովը եւ բոլոր նրա մեջ եղածները, եւ 7-րդ օրը հանգստացավ, նրա համար Եհովան օրհնեց հանգստության օրը եւ սրբեց նրան։
Մենք այստեղ տեսնում ենք, որ Աստված իր օրինակի համապատասխան, մենք գիտենք, ծննդոց առաջին գլխում Աստված ստեղծում է ամբողջ երկիր մոլորակը եւ այն ինչ որ կա նրանում, երկրորդ գլխի մեջ արդեն մենք տեսնում ենք, որ Աստված հանգստանում է 7-րդ օրը եւ իր անձնական օրինակով։ Իհարկե մենք գիտենք, Աստված չհոգնեց, որ հանգստանա, բայց Աստված մեզ օրինակ է տալիս եւ ասվում է, որ այս օրինակը օրինակին պետք է միշտ հետևել։ Բոլոր հեթանոսների համար երկրպագության օրը համարվում էր միաշաբթի, մեր իմացած կիրակի օրը։ Իսկ Աստծո մնացորդ, Աստծո ճշմարիտ եկեղեցու համար այդ օրը շաբաթ օրն է համարվում։ Որտեղ այդ պատվիրանը դրվել է Եդեմում, այդ պատվիրանը շարունակվել է նահապետների, մարգարեների ժամանակահատվածում, այդ պատվիրանով շարժվել է Հիսուս Քրիստոսը սովորության համաձայն, չէ՞, Ղուկաս 4-րդ գլխում 16-րդ համարում, իր սովորության համաձայն Հիսուսը ամեն շաբաթ օր գնում էր եկեղեցի։ Հիսուսից հետո առաքյալների կյանքում, երբ որ Հիսուսը չարչարվեց, խաչվեց, մահացավ, համբարձվեց, հարություն առավ եւ համբարձվեց երկինք, այդ պատվիրանը շարունակել են պահել նաև Հիսուսի աշակերտները։ Այդ պատվիրանը կա նաև այսօր, այդ պատվիրանը կլինի մինչև Հիսուսի երկրորդ գալուստը, եւ այդ պատվիրանը կշարունակվի նաև նոր երկնքում, նոր երկրում։ Այդ օրենքը Աստված մեզ տալիս է։ Օրինակ տեսեք, միաշաբթի բառը ուկրաիներենում, ուկրաիներեն, Նեդիլիա, ես բառը առաջացել է Նեդելայ, այսինքն ոչինչ չանել այդ օրը։ Ռուսերենի մեջ, եթե ես չեմ սխալվում, միաշաբթի օրը այսպես էր հնչում, Նեդելայ, ժամանակի ընթացքում այն փոխվեց Վասկրիսենիե օրով։ Հին ժամանակ հենց այդպես էլ շաբաթվա առաջին օրը հենց այդպես էր հնչում։ Նեդիլիա, Նեդելայ, այսինքն այդ օրը դադարում էին աշխատելուց, այսինքն նրանց համար սուրբ օրը, առանձնացված օրը համարվում էր միաշաբթի կիրակի օրը, իսկ ըստ Աստվածաշնչի այդ օրը համարվում է շաբաթը, եւ միաշաբթի կիրակի օրվա հետ կապված Աստվածաշնչում մենք ոչ մի ցուցում չենք գտնում։ Իհարկե շատերը պնդում են, որ այսօրը Հիսուսը եկավ, արդեն վերացավ այսօրը, բայց սա պատվիրան է, 10 պատվիրանների 4-րդ պատվիրանն է, որը փոփոխման ենթակա չէ երբեք։ Չնայած շատ ժամանակահատվածում մարդիկ փորձել են, որպիսի այդ օրը փոխարինեն ուրիշ օրվա հետ։ Քանի որ շաբաթը կարևոր նշանակություն ուներ Աստծուն որպես արարիչ եւ փրկիչ ներկայացնելու Ադամով, Սատանան միշտ պատերազմ է հրահրել այդ սուրբ օրվա հետ կապված։ Երբ որ մենք նայում ենք պատմությունը, տեսնում ենք, որ Սատանան միշտ փորձեր է կատարել այդ օրից մարդկանց շեղելու համար։ Աստվածաշնչում ոչ մի ցուցում մենք չենք գտնում արարչի կողմից երկրպագության օրը փոխելու վերաբերյալ։ Այդ օրը նա տվել է Եդեմում, հաստատել է Սինայի վրա, երբ որ Աստված տվեց պատվիրանները։ Երկրպագության օրը շաբաթից կիրակի փոխելը կատարվել է, եթե հիշում եք պատմության մեջ, կարդացել եք, աստիճանաբար։ Հռոմեական եկեղեցին առաջինն է սկսել կիրակի տոնակատարությունը, պատճառաբանելով, որ Քրիստոսը հարություն է առել, այո, հենց կիրակի օրը։ Սակայն Քրիստոսի հարությունը մենք գիտենք, որ ոչ մի դեպքում չի կապվում կիրակի օրը սուրբ դարձնելու հետ կապված։ Հեթանոսների կողմից արևի պաշտանմունքը կիրակին տվել է հատուկ հանրաճանաչություն եւ ազդեցություն, որն էլ առիթ է հանդիսացել նրա աստիճանական հաստատմանը որպես Աստծո երկրպագության օր։ Մենք գիտենք կիրակի օրվա մասին օրենքը սկսեցին ընդունել արդեն Հիսուս Քրիստոսից հետո մոտավորապես 4-րդ դարում։
Կիրակ 7-րդ մասին առաջին քաղաքական, քաղաքացիական օրենքը ընդունվել է Քրիստոսից հետո 321 թվականի մարտի 7-ին Կոնստանտինոս Կայսեր հրամանագրի շնորհիվ։ Այսինքն, մինչև 321 թվականը Աստծո եկեղեցին Հիսուս Քրիստոսի հիմնած, Հիսուս Քրիստոսի առաքյալների հիմնած եկեղեցին շարժվել է այդ սկզբունքներով։ Մի քանի տասնամյակ անց եկեղեցին հետևեց նրանց օրինակին, Կոնստանտինոս Կայսրի օրինակին եւ Կիրակի օրվա մասին առաջին եկեղեցական օրենքը ընդունվեց Լաուդիկյան Տիեզերաժողովում Քրիստոսից հետո 364 թվականին։ Սրանք պատմական տեղեկություններ են եւ ցույց են տալիս շաբաթի փոփոխումը աստիճանաբար դեպի Կիրակի օրով։ Պաշտելով Կիրակին կամ սուրբ պահելով Կիրակի օրը, իրականում մարդիկ երկրպագում են մարդու հաստատած օրը։ Շաբաթի կամ Կիրակի երկրպագությունը ցույց է տալիս հավատարմությունը կամ Աստծուն կամ Սատանային։ Այո, Սատանային կամ մարդուն, որը մարդու կողմից։ Այսինքն, շաբաթը Աստծո կողմից հաստատված օր է համարվում, իսկ միաշաբթի օրը Կիրակի օրը։ Դա մարդու կողմից հաստատված օր է համարվում։ Սա երկրորդ, այսինքն Աստծո ճշմարիտ եկեղեցին, Աստծո մնացորդ եկեղեցին ունի հետևյալ ուսմունքը, հավատամքը։ Նրանք պահում են պատվիրանի համաձայն 4-րդ օրը, որպես սուրբ օր։ 4-րդ պատվիրանի համաձայն 7-րդ օրը, սուրբ շաբաթ օրը, այո, շնորհակալություն։ Հաջորդը, երրորդը, 33-րդ Սաղմոսի մեջ 6-7 համարներում կարդում ենք. Տիրոջ խոսքով երկինքը ստեղծվեցավ եւ նրա բերանի հոգով նրա բոլոր զորքերը։ Նա ժողովում է ծովի ջրերը, ինչպես դես եւ անդունդները դնում է ամբարներում։ Մենք տեսնում ենք այստեղ ուսմունք արարչագործության մասին։ Այստեղ Աստված ներկայանում է որպես արարիչ, Աստված ներկայանում է որպես մի անձնավորություն, ով ստեղծել է մեր երկիր մոլորակը։ Արարչագործության օրերը մենք գիտենք, որ շատերը բացատրում են հետևյալ կերպ, որ դրան գուցե տարիներ էին, գուցե հազարամյակներ, գուցե միլիոնավոր տարիներ, մենք չգիտենք եւ նմանատիպ շատ կարծիքներ ենք լսում, բայց պետք չի հասկանալ այլաբանորեն կամ որպես մարգարեական օրեր, այլ մենք գիտենք եբրայերենում յոմ բառը կապված է որոշակի թվի հետ եւ միշտ նշանակում է տարածի օր, ցերեկ եւ գիշեր։ Այսինքն չի կարող այդ բառը վերաբերվել օրինակ մեկ շաբաթին, 7 օրվան։ Այն ունի հստակ օր։ Արարչագործությունը էվոլյուցիայի տեսությամբ բացատրելու բոլոր փորձերը մատնված են ձախողման եւ հազիվ թե կարելի լիներ, հնարավորություն լինել հավատալու այն բանին, որ մեծ պայթյունը հանգեցրել է ներդաշնակության, այլ ոչ թե քաոսի։ Մենք տեսնում ենք, որ Աստված, երբ որ ստեղծեց մեր մոլորակը, արարեց, ամեն ինչ ներդաշնակ էր եւ քաոսը բացակայում էր։ Այսինքն, երրորդ ուսմունքը, որը մենք տեսնում ենք, դա արարչագործությունն է, մենք ընդունում ենք, Աստծո ճշմարիտ եկեղեցին ընդունում է, որ Աստված տարածի 6 օրերի ընթացքում ստեղծել է մեր ամբողջ երկինքը եւ երկիրը ամբողջությամբ։ Չորրորդը, Ելից 25-րդ գլուխ 8-րդ համարում, Ելից 25:8, եւ ինձ համար մի սրբարան շինեն, որ իրանց մեջ բնակվեմ։ 4-րդ հավատամքը, որը մենք տեսնում ենք, ուսմունքը, դա սրբարանի մասին ուսմունքն է։ Հեթանոսները նույնպես ունեին սրբարան, այնտեղ մատուցանում էին զոհեր իրենց աստվածներին հաճոյանալու համար եւ կատարվում էր նաեւ մարդկային զոհաբերություններ եւ նմանատիպ այլ բաներ։ Աստվածաշնչյան սրբարանում նույնպես կա զոհի գաղափարը, որը ցույց է տալիս Հիսուս Քրիստոսին։
որը ցույց է տալիս Հիսուս Քրիստոսին եւ մենք գիտենք, որ ամբողջ 5 տակարանի այդ ծառայությունը, որը քավության ծառայություն էր, որը մեղքերի ներման ծառայություն էր, զոհաբերում էին գառը, խոստովանում էին իրենց մեղքերը եւ զոհաբերությունը տեղի ունենալուց հետո նրանք արդեն ստանում էին ներում։ Այդ ամեն ինչը ցույց էր տալիս Հիսուս Քրիստոսին, որ պետք է գար, որ պետք է բոլորի մեղքերը վերցներ իր վրա եւ մեզ համար խաչվեր, մեզ ներում շնորելու համար, մեզ արդարություն պարգևելու համար։ Ահա սրբարանի գաղափարը եւ մենք ընդունում ենք նաեւ, որ այդ ծառայությունը այսօր էլ շարունակվում է երկնքում։ Հիսուս Քրիստոսը այնտեղ էլ կատարում է այդ բարեխոսական սուրբ ծառայությունը, բարեխոսելով մեզ համար։ Դրա համար, եթե մենք այսօր էլ մեղք ենք գործում, եկեք միշտ հիշենք, որ Հիսուս Քրիստոսը երկնքում այս պահին մեզ համար կատարում է այդ բարեխոսական սուրբ ծառայությունը, որի կարիքը մենք այսօր իրականում շատ ունենք, այո։ 5-րդը, 5-րդ ուսմունքը, հավատամքը, մարդու վիճակը մահից հետո։ Աստծո ճշմարիտ եկեղեցին ընդունում է հետևյալ կերպ մարդու վիճակը մահից հետո։ 146-րդ ծաղմոսում, 4-րդ համարում, նրա հոգին դուրս կգա, նա դեպի իր հողը կդառնա, նույն օրը կկորչեն նրա խորհուրդները։ Այսինքն, մարդը մահացավ, վերջ։ Մեր տարածաշրջանում, մեր պետության մեջ շատ է տարածված, որ երբ որ այո մարդիկ մահանում են, հոգին մնում է երկրի վրա, այցելության է գալիս եւ այլն եւ այլն։ Դա աստվածաշնչյան տարբերակ չի համարվում։ Աստվածաշնչյան տարբերակը հետեւյալն է, որ երբ որ մարդ մահացավ, նույն օրը կորչում են նրա բոլոր մտքի խորհուրդները, նրա գաղափարները, ամեն ինչ, նա դադարում է մտածելուց, նա դադարում է տեսնելուց, նա դադարում է զգալուց։ Մարդը մահացավ եւ դրանով ամեն ինչ ժամանակավորապես, իհարկե ես նկատի ունեմ, ավարտվում է։ Հին ժամանակում մարդիկ հավատում էին հոգու անմահությանը, հեթանոսները նույնպես հավատում էին հոգու անմահությանը։ Երբ որ ուրեմն 1922 թվականին Հովարդ Կարթերը, ովքեր որ լսել են նրա մասին, գտավ Թութանհամոնի դամբարանը, այնտեղ հայտնաբերվեց կենցաղում օգտագործվող պարագաներ, գթալներ, պատառաքաղներ, ամաններ եւ այն ամեն ինչը, ինչ որ մարդը օգտագործում է կենցաղում։ Ինչի համար եւ այդ ամեն ինչը ոսկուց էր։ Եթե ես ճիշտ եմ հիշում, մոտավորապես դամբարանի մեջից 110 կիլոգրամ ոսկի են հանել Թութանհամոնի դամբարանի մեջից, ամենա երիտասարդ փարավոններ, որը 9-10 տարեկանում դարձավ փարավոն, 19-20 տարեկանում նա մահացավ, ամենա երիտասարդ փարավոններ։ Եվ ինչն էր պատճառը, որ այդ բոլոր կենցաղային իրերը նրանք դրել էին դամբարանի մեջ, որ այո, մտածում են, որ ինքը պետք է դրանք օգտագործի, կամ եթե մարմնով ինքը գոյություն չունի, նրա հոգին դրանք պետք է օգտագործեր։ Այդպես մտածում էին մարդիկ եւ այդպես շարունակում էին ապրել։ Իսկ հրեաները Աստծո հայտնության շնորհիվ նրանք ընդունում էին, որ մահով ամեն ինչ ավարտվում է եւ կարող է շարունակվել միայն երբ հարությունից հետո, երբ որ նրանք արդեն հարություն կառնեն։ Ցավոք սրտի ներկա աշխարհում շատ քրիստոնյաներ հետևում են այս հեթանոսական սովորությանը, որ երբ որ մարդը մահանում է, նա շարունակում է գոյություն ունենալ, շարունակում է ապրել։ Իհարկե Աստվածաշնչում ինչ որ որոշակի առակներ են պատմվում, այնտեղ հարուստի, Ղազարոսի առակը, եւ նրանք մեջ են բերում դրանք, որպիսի ապացուցեն, որ հոգին իրականում գոյություն ունի։ Բայց Աստվածաշունչը դրա հետ կապված այլ տարբերակ ունի։ Աստվածաշունչը ասում է, որ մարդը մահացավ, նույն օրը, 146-րդ ծաղմոս, 4-րդ համար, նույն օրը կկորչեն նրա խորհուրդները, վերջ, մարդը դադարում է գոյություն ունենալուց։ 6-րդը, առողջության մասին ուսմունք։ Մենք տեսնում ենք Աստվածաշնչում նորից էլի,
Առողջության մասին ուսմունք, որ Աստվածաշնչում քարոզվում է, որ Աստված խրախուսում է, եթե հիշում եք Աստվածաշնչում կան տեքստեր, օրինակ արյուն չօգտագործելու մասին. Աստված դրա մասին տեղեկացնում է իր ժողովրդին, որպեսզի մարդիկ իմանան, որտեվ արյունը, երբ որ մարդը օգտագործում է, բոլոր վիրուսները, բոլոր բակտերիաները գտնվում են արյան մեջ. Երբ որ մարդը օգտագործում է դա, ապա հավանականությունը շատ ավելի մեծ է, որ նա կարող է հիվանդանալ և ընդունել բոլոր այդ հիվանդությունները։ Աստվածաշնչում կա նաև մաքուր և անմաքուր կենդանիների օգտագործման համար օրինակներ։ Գրված է, որ մաքուր կենդանիները երկրի վրա նրանք են, որ կճղակաբաշխ են և որոճում են։ Թռչունների մեջ կան մաքուր կենդանիներ, մաքուր կենդանիներ կան նաև ծովում, ձկների մեջ, նրանք, ովքեր որ թև ունեն և թեփուկներ։ Այսինքն Աստված հոգացել է նախորոք առողջության այդ կարևոր սկզբունքի մասին։ Աստծո ճշմարիտ եկեղեցին այսօր երկրի վրա քարոզում է առողջության մասին լուրը և հետևում է այդ սկզբունքին, որը Աստված տվել է։ 7-րդը մեծ պայքար Սատանայի իրական լինելն է դա այս երկրի վրա։ Եսայա 14-րդ գլխում մենք կարդում ենք 14-12 համարում։ Ինչպես վայր ընկար երկնքից, ով առավոտը ծագող արուսյակ, կտրվեցիր գետին ընկար, ով ազգեր նկուն անոտ։ Այսինքն նստեղ ներկայացնում է արուսյակի մասին, ով հրեշտակապետ էր երկնքում, բայց այնտեղից վայր գցվեցավ։ Մենք գիտենք, որ այսօր շատ մարդիկ անտեսում են Սատանայի իրական լինելու գաղափարը և այն ինչ, որ տեղի է ունենում շրջապատում մարդկանց մեջ, ամեն ինչ մարդիկ վերագրում են Աստծուն։ Բայց մենք պետք է գիտակցենք նաև, որ գոյություն ունի երկրորդ ուժել, ով ունի շատ մեծ զորություն, իհարկե ես չեմ համեմատի Աստծո զորությունը և Սատանայի զորությունը իրար հետ, բայց չեմ էլ ուզում, որպեսզի մենք անտեսենք, ասենք դե լավ, դե ինչ Սատանայի, ոչ մի բան ինքը չի կարող անել, իր նպատակն է, որպեսզի մենք իր մասին ունենանք այդպիսի տեղեկություն, որ անտեսենք, դե ոչինչ, այո, մեզ պետք չի նրա զորությունը թերագնահատել։ Իհարկե, մենք գիտենք Սատանայի բնույթի մասին, Հայտություն 12-ի 10-ում գրված է, որ նա չարախոսում է։ Ղուկաս 13-16-ում ես ժամանակը տնտեսելու համար չեմ կարդում համարները, բայց եթե նշում եք, ասեմ։ Ղուկաս 13-16-ում գրված է, որ նա հիվանդությունների աղբյուր է համարվում։ Մարկոս 4:15-ում Աստծո խոսքը հափշտակող է նա Սատանան։ Մաթեոս 4:1-ում Սատանան ներկայանում է որպես գայթակղիչ, Առաջի Պետրոս 5:8-ում նա որպես կուլ տվող առույց է ներկայանում, Հայտնություն 2:10-ում նա ներկայանում է որպես հալածող և Գործ Կարաքելոց 13:10-ում որպես ճշմարտության թշնամի, Ահա այն բացասական երևույթները, իհարկե սրանով չեն սահմանափակվում ամեն ինչ, բայց այն երևույթները գործելա ոճը Սատանայի, որին մենք ականատես ենք լինում։ Այո, այս երկիր մոլորակի վրա ընթանում է պայքար։ Երկու տարբեր ուժեր պայքարում են միմյանց դեմ։ Նրանք պայքարում են մեզ համար, մեր սրտին տիրանալու համար։ Որ կողմում ենք մենք գտնվում այդ պայքարի ժամանակ, դա արդեն կախված է մեզանից։ 8-րդը մարգարեություն, Աստծո ճշմարիտ եկեղեցին, Աստծո մնացորդ եկեղեցին ընդունում է մարգարեական լուրը։ Մենք գիտենք բոլոր ժամանակներում եղել են մարգարեներ, ովքեր հայտնել են Քրիստոսի լուրը մարդկանց։ Եվ հայտնել են մարգարեները, Եսայա 53-րդ գլխում, օրինակ մենք կարդում ենք Հիսուսի առաջին գալստյան մասին,
մարգարեության խոսքեր։ Այսինքն այն ինչ որ պետք է լինի, մենք տեսնում ենք բազմաթիվ մարգարեական գրքեր Աստվածաշնչում։ Մեծ մարգարեներ, փոքր մարգարեներ, բոլորը լուր էին փոխանցում մարդկանց, մեզ այսօր։ Եվ մենք գիտենք, որ այդ մարգարեությունների որոշ մասը կատարվել են, որոշ մասը այսօր կատարվում են, եւ կան մարգարեություններ, որոնք կկատարվեն նաեւ ապագայում։ Մենք դրա ականատեսը, այո, կարող ենք լինել։ Դրա համար Աստծո ճշմարիտ եկեղեցին երկրի վրա ընդունում է, որ մարգարեական հոգին, Աստծո կողմից ուղարկված մարգարեական հոգին, այո, այսօր էլ գործում է, եւ Աստծո եկեղեցին փորձում է շարժվելու այդ սկզբունքների համապատասխան։ 9-րդը. Աճ Քրիստոսում։ Սա շատ կարևոր սկզբունք է, որպիսի մենք հասկանանք, երբ որ մենք կարդում ենք Աստծո Սուրբ Գիրքը, մենք չենք գալիս հասնում ինչ-որ մի տեղ եւ ասենք, որ բավական է, արդեն 20 անգամ կարդացել եմ Աստվածաշունչը սկզբից մինչև վերջ, հերիք արդեն, կամ մի անգամ կարդացի, բավական է։ Աստվածաշունչը մեզ կոչ է անում ամեն օր աճելու, առաջ գնալու, զարգանալու համար։ Երկրորդ Պետրոս առաջի գլուխ 8-րդ համարում, երկրորդ Պետրոս 1:8, որովհետև այս բաները ձեզանում մնալով և աճելով դատարկ և անպտուղ չեն անի ձեզ մեր Տեր Հիսուս Քրիստոսի գիտությունում։ Այսինքն, այն գիտությունը, որ մենք ունենք, դա նպաստում է մեզ, որպեսզի մենք աճենք, որպեսզի զարգանանք, և դրանք էլ մեզ դատարկ և անպտուղ չեն անի մեր Տեր Հիսուս Քրիստոսի գիտությունում։ Այո, երբ որ մեզ ինչ-որ մեկը ինչ-որ հարց տա հոգու անմահության մասին, և ասի, որ դե ինձ բացատրեք Աստվածաշնչով, խնդրեմ, դուք հավատում եք, որ հոգին մարդ, երբ որ մահանում է, վերջ արդեն նրա հոգին գոյություն չունի, մարդը մահանում է և վերջ, խնդրեմ ապացուցեք, կամ ապացուցեք Աստվածաշնչով, որ Սուրբ օրը համարվում է շաբաթ օրը, ոչ թե միաշաբթի օրը։ Եվ մենք լսել ենք, այո, գիտենք մենք, որ այդպես է, բայց երբ որ հերթը ասում է, որ մենք պետք է բացենք, թերթենք մեր Աստվածաշունչը, գտնենք ինչ-որ բաներ, մենք դրա մեջ արդեն գուցե դժվարանում ենք, դրա համար մեզ պետք է ամեն օր աճել և զարգանալ։ Կողոսացիս 2-րդ գլուխ 7-րդ համարում գրված է, արմատացած և նրանում շինված և հավատքում հաստատված, ինչպես որ սովորեցիք, աճելով նրանում գոհությունով, աճելով նրանում գոհությունով, մեզ պետք է աճել, մեզ պետք է առաջ գնալ ու զարգանալ։ Եվ առաջ Թեսաղոնիկեցիս 3-րդ գլուխ 12-րդ համար, իսկ ձեզ աճեցնի և ավելացնի Տերը սերով դեպի իրար և դեպի ամենը, ինչպես որ մենք էլ դեպի ձեզ։ Շատ կարևոր Աստվածաշնչյան համար է, ասում է Աստված, նորից եմ կարդում, իսկ ձեզ աճեցնի և ավելացնի Տերը սերով դեպի իրար և դեպի ամենքը, ինչպես որ մենք էլ դեպի ձեզ։ Ինչի մասն է խոսում Պողոս Առաքյալը, որ աճենք հոգևորապես, առաջ գնանք, ավելանա մեր սերը, աճը նկատի ունեմ հոգևոր կյանքի մեջ, ամեն ինչը ավելանում է, և ավելանում է մեր սերը, և ավելանում է մեր գիտությունը Աստվածաշնչի նկատմամբ, ամեն ինչը ավելանում է։ Եվ էստեղ խոսում է նաև փոխհարաբերությունների մասին, որ ասում է, սերով աճեք իրար դեպի ամենը։ Եթե մենք մեր փոխհարաբերությունները լավ չի մեկս մյուսիս նկատմամբ, դա խոսում է նրա մասին, որ մենք չենք աճել, ցավոք սրտի, որ մենք չենք աճել, մեր սերը չի աճել, դա դրա մասին է վկայում։ Պողոս Առաքյալ ասում է, որ ավելացնի Տերը սերով դեպի իրան և դեպի ամենքը, ինչպես որ մենք էլ դեպի ձեզ։ Այսինքն, այնքան պետք է ավելանակ, ասում է, ինչպիսին մեր վերաբերմունքն է ձեզ նկատմամբ,
դուք էլ մեկդ մյուսի նկատմամբ նմանատիպ վերաբերմունք պետք է ունենաք։ Աճել Քրիստոսի մեջ շատ կարևոր ուսմունք, հավատամք, դավանաբանություն, որին մենք պետք է հետևենք։ Հոգևորաճը մեզ համար պետք է կարևոր եւ առաջնային լինի։ Եվ 10-րդը։ Վերջին ուսմունքը, հավատամքը, որով պետք է շարժվի Աստուծո եկեղեցին։ Իհարկե սրանով այս 10 ուսմունքով չի սահմանափակվում, բայց ես առանձնացրել եմ կարևորը, գլխավորը, ըստ ինձ համար սրանք կարևոր, գլխավոր եւ առաջնային են, որին մենք պետք է հետևենք։ Եվ 10-րդը՝ Քրիստոսի երկրորդ գալուստ։ Քրիստոսի առաջին գալուստը մենք գիտենք, որ նշեցինք, որ կանխագուշակվել էր մարգարեների կողմից։ Ճիշտ նույն կերպ կանխագուշակվում են նաև երկրորդ գալուստը Աստվածաշնչում։ Մենք գիտենք, դրա հետ կապված նշաններ բազմաթիվ տեղեր գրված է Աստվածաշնչում, նոր կտակարանում, որ երբ որ կտեսնեք պատերազմներ, պատերազմների համբավներ կլսեք, սովեր, մահտարաժամեր, իմացեք, որ վերջը մոտ է։ Եվ եւս մի կարևոր բան, որ Հիսուսի գալուստից առաջ ավետարանի լուրը պետք է քարոզվի ամեն Արարածի։ Ամբողջ աշխարհում մենք պետք է քարոզենք ավետարանի լուրը։ Դրա համար ինչ որ չափով նաև մեզանից է կախված Հիսուս Քրիստոսի երկրորդ գալուստը։ Այո, մենք սպասում ենք Հիսուս Քրիստոսի երկրորդ գալուստին եւ դա մեզ համար կարևոր առանձնահատուկ իրադարձություն է։ Եվ մենք սպասում ենք, որ երբ որ Հիսուս Քրիստոսը երկրորդ անգամ կգա, վերջ կդնի արդեն այս երկրի վրա ցավերին, տառապանքներին, տխրություններին եւ անօրինությանը։ Դրան մենք բոլորս միասին սպասում ենք։ Եվ Հիսուսի երկրորդ գալուստը դա տարածի իրադարձություն է լինելու։ Ինչ որ հոգևոր իրադարձություն չէ դա։ Գրված է Աստվածաշնչում, հիշում եք Գործ Կարաքելոց գրքում, երբ որ Հիսուսը համբարձվում էր, այո, հրեշտակները երևացին եւ ասեցին, ինչպես որ տեսակ նա համբարձվում է, այնպես կտեսնեք, որ նա երկրորդ անգամ կգա, այո, գալուստի ժամանակ, երկրորդ գալուստի ժամանակ մենք կտեսնենք նրան։ Այո, Հիսուսի երկրորդ գալուստը կլինի տարածի իրադարձություն, այն կլինի տեսանելի երկրորդը եւ երրորդը կլինի նաև լսելի։ Բոլորը կլսեն, բոլորը կտեսնեն այդ կարևոր իրադարձության մասին։ Իհարկե մեզ համար դժվար է պատկերացնել, եթե երկրագունդը կլոր է, Հիսուս Քրիստոսը եկավ, այդ, այո, երկրագնդի այս մյուս կողմում ապրող մարդիկ, դե եթե տեսնեն, այն մյուս կողմում ապրողների համար դժվար կլինի կամ չեն տեսնի, կամ մի քիչ ավելի ներքևում գտնվող մարդկանց համար դժվար կլինի, բայց Աստվածաշնչում գրված է, որ ամեն աչք կտեսնի նրան, բոլորը կտեսնեն։ Ուրեմն, Աստծո ճշմարիտ եկեղեցին, Աստծո մնացորդ եկեղեցին դավանում է հետևյալ ուսմունքը երկրի վրա, ունի հետևյալ հավատամքը։ Դա երկրպագությունն է, մեկ Աստծուն, մեկ ճշմարիտ Աստծուն։ Երկրորդը, նրանք ընդունում են չորրորդ պատվիրանը, շաբաթի սրբությունը, նրանք պահում են Սուրբ շաբաթ օրը։ Երրորդը, ընդունում են Աստծո կողմից 6 բառացի, տարածի օրվա ընթացքում արարչագործությունը։ Նրանք ընդունում են սրբարանի ծառայությունը, որը կատարվել է, որը նաև կատարվում է այսօր երկնքում։ Մարդու վիճակը 5-րդը, մահից հետո Աստծո ճշմարիտ եկեղեցին ընդունում է, որ երբ որ մարդը մահացավ, նույն օրը կորչում են նրա մտքի բոլոր խորհուրդները եւ գաղափարները։ 6-րդը, առողջության մասին լուր, Աստծո ճշմարիտ եկեղեցին շարժվում է հետևյալ սկզբունքով, այո, քարոզում է առողջության մասին կարևոր լուրը։ 7-րդը, մեծ պայքար, որ այս երկրի վրա ընթանում է մեծ պայքար Աստծո եւ Սատանայի միջև, եւ այդ պայքարը իրական է, եւ մենք գտնվում ենք այդ պայքարի կիզակետում։ 8-րդը, մարգարեություն, Աստծո ճշմարիտ եկեղեցին ընդունում է, որ ինչպես մարգարեությունը գուշակեց, կանխագուշակեց Հիսուսի առաջին գալուստը, այնպես էլ այսօր գուշակում է նաև Հիսուսի երկրորդ գալուստը։ 9-րդը, աճ Քրիստոսում,
մենք ընդունում ենք, որ ամեն օր մենք պետք է աճենք ու զարգանանք։ Մեր սերը պետք է ավելանա եւ շատանա։ Մենք պետք է այսօր լինենք ավելի լավը, քան երեք։ Մենք պետք է վաղը ավելի հոգևոր կյանքի մեջ աճ ունենանք, քան այսօր ենք։ Աստված դա է մեզանից ակնկալում։ Եվ 10-րդը։ Հիսուսի երկրորդ գալուստ։ Մենք սպասում ենք Հիսուսի երկրորդ գալուստին, որը կլինի տարածի իրադարձություն, որը կլինի տեսանելի եւ լսելի։ Թող Աստված մեզ օգնի, որ եթե այս հավատամք, այս ուսմունքը, որը մենք լսեցինք, մեզ համար ճշմարիտ է, կամ գուցե կան իրավիճակներ, որ երբ որ մենք գտնվել ենք կամ գտնվում ենք ուրիշ տեղ, ուրիշ եկեղեցում, եթե տեսնում ենք, որ այս ուսմունքը բացակայում է տվյալ եկեղեցում, եւս մեկ անգամ վերանայենք մեր փոխհարաբերությունները Աստծո հետ, եւս մեկ անգամ բացենք Աստվածաշունչը, խնդրենք Աստծուն, որպեսզի Աստված մեզ օգնի հասկանալու այն լուրը, որը մեզ համար կարևոր նշանակություն ունի։ Ամեն։